Սահմանադրական դատարանը նոր անդամ ունի։ Դատարանի նախագահ Գագիկ Հարությունյանը աշխատակազմին ներկայացնելով Հրայր Թոմասյանին նշեց, որ դատարանի նոր անդամին երկար ներկայացնելու անհրաժեշտություն չկա, քանի որ բոլորը նրան ճանաչում են եւ աշխատել են նրա հետ։ Ես շնորհավորում եմ պարոն Թոմասյանին։ Ցանկանում եմ բեղնավոր գործներություն, դանդաղորախ եմ, որ այստեղից դուրս եկածները հետո վերադառնում են այստեղ։ Աստված, որ ավելի շատ լինեն այդ տիպիները։ Եվ հավանաբար մեր կոլեկտիվը համադրական դատարանը այնքան լավ է եղել, որ անկախ նրանից որտեղ լինում են, հետո ձգտումը շատ մեծ է, վերադառնում են։ Գագիկ Հարությունյանը Հրայր Թոմասյանին հանձնեց համադրական դատարանի անդամի հագուստը։ Հագեք, այսքան մարդիկ եկել են, լրագրողները գոնե այդ կարգավիճակում նկարեն այն հետ ոնց է հագնում, եւ այդ հագնելը զուտ հագնել չէ, այդ հագնելը արդեն նոր պատասխանատվություն է։ Եվ սա երթումից ավելի պակաս չէ։ Հրայր Թովմասյանը շնորհակալություն հայտնեց Գագիկ Հարությունյանին և ընդգծեց. «Ամեն պաշտոն զբաղեցնելուց առաջ նախարար, պատգամավոր սրտիս աշխատանքն արագանում էր, բայց դա այսօր տեղի չունեցավ և ես չափազանց հանգիստ եմ», ասաց նա։ Երևի դա դրանից է, որ ես վերադառնում եմ իմ արմատները։ Ես շատ հետաքրքրեմ, հիմա նկատեցի, որ 22 տարի առաջ, երբ որ ես ընդունվում եմ աշխատանքի, պարոն Հարությունյանից բացի, պարոն Հովանեսյանը, Տիկին Գյուլամյան և պարոն Նազարյանը այն կազմներ, որ ինձ հարցեր էին տալի, որ ինձ առաջատար մասնագետ ընդունեին։ Եվ այդ երջանկությունը, որ ես ընդունվեցի, դժվար է, նախարարի աշխատանքն էլ չէ, սահմանադրական դատարանի անդամի աշխատանքն էլ չէ, այդ առաջի կարգի մասնագետ դառնալը ամենաերջանիկն էր։ Եվ ես ուրախ եմ վերադառնալու իմ արմատներին։ Հրայր Թովմասյանը գիտեր, որ սահմանադրական դատարանում այսօր իր առաջին աշխատանքային օրն է, բայց հագուստը հագնելը նրա համար անակնկալ էր։ Հագուստ հագնելու մասին ընդհանրապես չէի մտածել, թե ոնց եմ հագնելու, ոնց եմ նայելու։ 22 տարի առաջ էիք, չէ՞։ 22 տարի առաջ, դա 96 թվականն էր։ Նախկին պատգամավորը համեմատություն անցկացնելով ազգային ժողովի և սահմանադրական դատարանի աշխատանքի միջև նշեց, որ նոր աշխատանքը ավելի բարդ է։ Ազգային ժողովը, եթե սպորտային խաղիվ նմանեցնեմ, ասես թիմային, այսպես խաղա, բասկետբոլ է, ֆուտբոլ է, ամբողջ օրը էս, այստեղ շախմատ է երևի։ Շատ ավելի բարդ, ավելի նուրբ է, ավելի ոսկերչական նրբություններ է պահանջում սահմանադրական դատարանը, քան թե ազգային ժողովը։ Հրայր Թովմասյանը նաև վստահեցրեց, որ ՀՀԿ-ի հետ երկար տարիների թիմային աշխատանքը չի կաշկանդի իրեն օբյեկտիվ որոշումներ կայացնել, անկամ այն դեպքում, երբ բողոք բերողը կլինի ընդդիմությունը։ Սահմանադրական դատարանի նախագահը տեղեկացրեց նաև, որ փետրվարի 28-ին բարձրագույն դատական խորհրդի առաջին անդամ ընտրվելու կապակցությամբ շուտով հրաժեշտ է տալու գործընկերներին։ Ես ի վիճակի չեմ լինի, ուրեմն, ծանր մի աշխատանքը միուսին զուգակցել, բայց ձեր հետ կլինեմ մինչև մարտի 23-ը, որովհետև կամաթիակամը իրավունքի ուժով դատարանի անդամի լիազորությունները դատարում է մարտի 23-ին, իսկ դա էլ սարերի հետև չէ, ասում է, փոքրիկները ոնց են ասում, մի հատ էլ քննենք, արդեն կհասնենք դրա, այնպես որ շատ հեռու չէ։ Մարտի 23-ից հետո 30 օրյա ժամկետում սահմանադրական դատարանը պետք է նոր նախագահ ունենա։ Արթուր Հակոբյան, Կարեն Սարգսյան, Էպիկենտրոն։